Շարունակում ենք խոսել Linux-ի մասին, այսօր կքննարկենք df հրամանը, main df, df report file system disk space usage, այսինքն df-ը մեզ ցույց է տալի, թե ինչ file system-ներ կան, ինչ հիշողություն են նրանք օգտագործում, ինչ իշքան, իշքան հիշողության տեղ կա ազատ և այլ ինֆորմացիա, համապատասխանաբար DF-ը ունի տարբեր օպցիաներ, տարբեր key-երի հետ են options, ահա, option-ների հետ կարանք օգտագործենք։ Հիմա ես մի քանիսը ուրեմն ձեզ հետ կանենք և կքննարկենք։ Բերենք սկզբից ուղակի անենք DF disk file system, տեսնենք թե ինչ ինֆորմացիա է մեզ ցույց տալի։ Մեզ ցույց է տալի file system-ը, մեր file system-ները, որը կան մեր համակարգում, ցույց է տալի այդ file system-ների, այսպես ասած, հիշողությունը, ինչքան չափ են, ինչքան տեղ են նրան գրավում, բլոկներով, մեկա բլոկներով, մեկ կիլոբայտ բլոկներով, ինչքանն է օգտագործում, ինչքանն է ազատ տեղ ունի, օգտագործողը ընդհանուրի քանի տոկոսն է և որտեղ է mount եղած։ Ահա այստեղ օրինակ դուք տեսնում եք, որ մեր dev sda մեր, այսպես ասած, դիսկն է, որը mount եղած root դիրեկտորիայում, գլխավոր դիրեկտորիայում, ամբողջ հիշողությունը նրա այսքան է, այսքան օգտագործում է, այսքանը դեռ կա, օգտագործում է 66%-ով, որովհետեւ ավելի հասկանալի լինի, անում ենք df -h human, սեղմում ենք enter, տեսնում ենք այստեղ հիշողությունը ներկայացվում է մեգաբայթերով կամ գիգաբայթերով, տեսնում ենք, որ մեր դիսկը dev sdh 5-ը ունի 15 գիգաբայթ չափ, օգտագործում է 8-9-ը և արկա է 4.7 գիգաբայթ, սրանց, իդեպ սրանց գումարը տալիս է 15 գիգաբայթ, օգտագործում է այսքանը, այսքանը 15 գիգաբայթի 66%-ն է և այն mount եղած մեր root դիրեկտորիայում։ Եթե մենք control-L անենք, df -t անենք, այստեղ նաև կտեսնենք մեր ֆայլային սիստեմի տեսակը, ext4 tempfs sqshfs vfat և այլն, որպեսի specific ֆայլային սիստեմը, ֆայլային տեսակի սիստեմը մենք տեսնենք, անում ենք df -t և ext ուրեմն 4, տեսնում ենք միայն այն ֆայլային սիստեմը, որի տեսակը ext4 է, այսև կարող ենք անել նաև այսպես, հետաքրքիր է, չաշխատեց, կարևոր չէ, կարևորը դուք հիշում եք, որ կա նաև այս հրամանը, տեսնում եք ինչ տեսակներ կան և այս հրամանի միջոցով մեզ դուրս եք բերում միայն ext4 ֆայլային սիստեմը, բերեք age-ը ավելացնեմ, հետաքրքիր է, որ այս համադրությամբ չի աշխատում, df անենք, ուրեմն, որպեսի բացառենք մեր որևէ ֆայլային սիստեմի դուրս բերումը, այսինքն դուրս բերենք ինֆորմացիա բացի այս մեկից, df -t անենք, տեսնում ենք, որ այստեղ loop 1-ից 0-ից միջև ին ունենք, նրա ֆայլային սիստեմի տեսակը սա է, անում ենք df -x x squash fs, դուրս է բերում մեր բոլոր ֆայլային սիստեմները բացի սրանցից, այս մեկից,
Ինչ ենք մենք այստեղ տեսնում։ Կրկնեմ, ֆայլային սիստեմը, բլոկների քանակը, հիշողությունը օգտագործող հիշողության քանակը, ազատ հիշողության քանակը, քանի տոկոսն է օգտագործում, եւ որտեղ է mount եղած։ Այսքանը այս դասի համար։